ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփի ֆինանսական հայտարարագիրը, որը հրապարակվել է ինքնշապտի ցույց է տալիս, որ նա լավ գումար է վաստակել աստվածաշնչի վաճառքից, գրում է Business Insider-ը։ Ֆինանսական հայտարարագրումը ասում է, որ Թրամփը $300,000 է վաստակել Greenwood-ի աստվածաշնչի դիմաց, դրա պաշտոնական անվանումը աստվածօրնի ԱՄՆ աստվածաշունչը։ Ծագում է ամերիկացի քանթրի երգիչ Լի Գրինվուդի սիրելի երգից։ Աստվածաշունչը առցանց վաճառվում է $59 առանց առաքման և այլ վճարների, սակայն Թրամփը ստորագրությամբ բրենդային հրատարակության օրինակները վաճառվում են հսկայական հավելյալ արժեքով $1,000.